մանչ մտածեմ, իսկ ամնարով բան չեղով, իչի կարա, ինչի չի կարա, բերի, մանչ մտածեմ. Իմացա! Գնա. Ի հետս անի վարացելն էին կելի։ Երեխաներ, նստեք խնդրումը։ Ուրեմն այսօր գրելու ենք շարադրություն, ինչպես արդեն զգուշացրել էի, ազատ թեմայով, հիմա բացեք տետրերը և սկսեք գրել։ Խնդրում եմ դասարանում քար լռություն։ Դասատուն գիտի, որ հեռախոսները վերցրելա չենք կարա իրար SMS գրենք։ Հայլի, մենք էլ իրա հին ժամանակների ձևով SMS կգրենք իրար։ Հաստատ, ես արդեն տեքստ մեսիջ չի, թղթ մեսիջա, լոլ։ Երեք տեսար վիտամինակումբը, բողոքողները հանդեսի մասին էր։ Տեսա, շատ ծիծաղալու էր, մեր հանդես էնքան վատներ, որ ծնողներից ոչ մեկը չեր եկել նայելու։ Են որ ասում էր է, մեր հանդես էնքան վատներ, որ գայլի իսկական էր։ Շատ ծիծաղալու էին, բայց ոնց որ հավեսա չէ հնադարյան ձևով չատ անելը։ Համել ամուճար ասենց, լոլ։ Հա, ճիշտա, կարելի ամիշտ։
Վաղը ծնողի հետ դպրոց, երկուսը տել։ Բարև Ռոբերտ ջան, ո՞նց ես։ Ես եմ լավ, Ռոբերտ ջան։ Զանգել եմ նոր տարի շնորհավորեմ։ Ո՞նց դիմավորեցիր։ Շատ մարդեր եկել։ Դասանցիներից ովեր եկել։ Ի՞նչ։ Լուրջ։ Պապատա նվիրե։ Հենց նույնից։ Ո՞նց, հենց նույնից եմ, որ ես ունե։ Վախի, վախիշ լավ է, Ռոբերտ ջան։ Դե լավ, ինչ տեսնվելը։ Լավ։ Դա խառաշո։ Չէ, քաղցր կարա ուտի, բայց շատ քիչ։ Կստացի մի թող շատ ուտի ու նշանակած դեղերն էլ թող ժամանակին խմի։ Դե լավ, հաջողություն։ Վայ ջան, էդ ինչ ես անում։ Ինչը։ Հա, ինչ եմ ես դեղերը դասավորում։ Վաղիմ լավագույն ընկերոջը Ռոբերտին տեղափոխելու է ստեղ։ Ինքն իմ ամենամոտիկ ընկերն է։ Մենք այնքան նման ենք իրար։ Օրինակ ես ֆուտբոլ սիրում եմ, նա էլ ինքն էլ է սիրում։ Ես ստեղս խալում եմ, ինքն էլ ունի, իմ ազերը խուճուճ են իրանն էլ։ Մենք անգամ նույն օրն ենք ծնվել, այդքան նման ենք իրար։ Եր ի՞նչ։ Դե, էկ ինձ ես կանքիներն էին նվիրե, դե արդյունքները տեսնում եք էլի։ Հա, տեսնում եմ։ Եր ի՞նչ։ Այսօր էլ լավագույն ընկերոջս հենց նույն կանքիներից են նվիրել։